Շնորհակալություն ձեր կրթությամբ ես բայց մի քիչ ավելի սկզբից կամ հա դուք շատ լավ բարձրացրեցիք որ արդյոք նույնիսկ ամենալավ նախաձեռնությունը չի խժռի ԱԿ իրավիճակը հա դատական համակարգի և իհարկե կխժռի եւ մենք որոշ ժամանակ անց դրանք կհամոզվենք որովհետեւ ցավոք սրտի ինչպես գործընկերները նշեցին համակարգային փոփոխություն դատական համակարգում այդպես էլ տեղի ունեցավ և այդքան շահարկված էսպես ասած, հա, վետինգը այդպես էլ տեղի ունեցավ, թեև հասարակական բազմաթիվ հասարակական կազմակերպություններ, փաստաբաններ և իրավաբաններ պնդում էին դրա անհրաժեշտությունը, բայց այդպես էլ դա իրականություն չդարձավ, ինչի արդյունքում մենք կունենանք նույն վստահելիության պակաս ունեցող համակարգը դեռ որոշ օղակներում ավելի հետընթաց ապրած հեղափոխությունից հետո ցավոք սրտի որոշ օղակներում ավելի դադարեցել է վիճակը և նոր դատարան ստեղծելով այդ խնդիրը չի լուծվելու։ Ընդ որում, այստեղ նաև պետք է հաշվի առնենք այն հանգամանքը, որ նոր դատարանից կան նոր սպասելիքներ հասարակության մոտ, ճիշտ է, հատկապես նման զգայուն և հասարակական ռեզոնանս ունեցող գործերով, ինչպիսիք են կոռուպցիոն բնույթի հանցագործությունների վերաբերյալ գործերը։ Եվ հանրության սպասելիքը հիմնականում լինելու է այն, որ մարդիկ, ովքեր մեղադրվում են նման հանցագործությունների մեջ, պետք է պատժվեն։ Բայց մենք նաև գիտենք, որ նույնիսկ լավագույն համակարգերի դեպքում, հա, արդարացման դատական ակտերի թիվը բավականին բարձր է, այսինքն եթե նույնիսկ նախաքննությունը հավուր պատշաճի է իրականացում, արդարացման դատական ակտերի թիվը բավականին բարձր է լինում, իսկ Հայաստանում մենք ունենք նաև այդ խնդիրը, այսինքն եթե մենք ունենք ոչ պատշաճ նախաքննություն և բազմաթիվ խախտումներով քննված գործը գալու է դատարան, օբյեկտիվորեն պետք է ենթադրենք, որ կարող է լինել նաև արդարացման ակտերի թիվը բավականին բարձր, ինչը արդեն այս սպասելիքները հանրային նաև այս առումով չի արդարացնի և օբյեկտիվ կամ սուբյեկտիվ ընկալման արդյունքում մենք ունենանք վստահության էլի, այսպես ասած, հիասթափություն նաև այս նոր ստեղծված դատարանի հանդեպ։ Հետևապես ես կարծում եմ, որ ավելի ճիշտ կլիներ ստեղծել ոչ թե մասնագիտացված դատարան, այլ ուղղակի մասնագիտացված դատավորներ կգործեին քրեական այսօրվա ընթացքում դատարանում կամ վերակնիչ քրեական դատարանում, էլի նույն, այսինքն թող կրկին իրենց վարձատրությունը ավելի բարձր լիներ, իրենց ընտրության կարգը ավելի խիստ լիներ, բայց դա չկոչվեր նոր դատարան, եւ հատկապես որ ձևական առումով եւս, այսինքն դրան մասնագիտացված դատարան անվանելը խիստ ձևական է, էլի, որովհետև օրենսդրությունը իրարման ենթակա նույնն է, նույն քրեական օրենսգիրքն է, դե պարզ է այլ հոդվածները, այսինքն, բայց նույն քրեական օրենսգիրքն է, նույն քրեական դատավարությունն է, ոչ մի տարբերություն, այսինքն խիստ ձևական է, էլի, այս տարանջատումը եւ իմաստ չուներ ուղղակի սա այս տարբերակով նախաձեռնել ենք կարծիքով, բարեվարկության ստուգման մեխանիզմների առումով կարծում եմ, որ գործիքակազմը հանձնաժողովի, որը այդ բարեվարկության ստուգումը ստերության իրականացումը պետք է ընդլայնվի և առհասարակ ես համաձայն եմ նաև անսահակությանը, որ պետք է այս դատարանը զրոյից ստեղծվեր, եթե ստեղծվում է, ապա պետք է զրոյից ստեղծվեր և նույնիսկ եթե մենք ունենք վստահություն գործող դատական համակարգի որոշ ներկայացուցիչների նկատմամբ, առանձին դատավորների նկատմամբ, նույնիսկ այդ պարագայում պետք է զրոյից ստեղծվեր և թույլ չտրվեր գործող դատավորների մուտքեր դատան, եթե մենք ուզում ենք, որ զրոյից և վստահելի մի կառույց ստեղծենք, հա, և դա հնարավոր կլիներ անել, եթե այս նախաձեռնությունը լիներ ավելի շուտ։ Հիմա տեսեք, մենք ցայտնոտի մեջ ասում ենք 3 ամիսներ են նույնիսկ շատ, որպեսզի իրենց վերապատրաստեն, բայց դա շատ լուրջ գործընթաց է և 3 ամիսը շատ քիչ է և նույնիսկ 1 տարին շատ քիչ է, դա երկար պրոցես է և եթե ի սկզբանե նախաձեռնվեր, ապա որոշակի առաջընթաց կլիներ իմ կարծիքով։ Եվ նաև ես խնդիր տեսնում եմ թափանցիկության հետ կապված, այսինքն նույնիսկ ներկայիս առաջարկած կարգավորումներով նրանց ընտրության, հավակնոտների ընտրության թափանցիկությունը պետք է բարձրացվի, հա, և կլինի
գրավոր փուլ եւ բանավոր փուլ, թե միայն բանավոր փուլը, հա, որոշ այսինքն արդեն իսկ կան դատարանջատում, որ որոշ հավակնորդներ չեն մասնակցում գրավոր փուլին, հա, ովքեր որ արդեն ակադեմիան անցած են կամ նախկին դատավորին աշխատել։ Այսինքն այս փուլերի թափանցիկության հարցն ենք նաեւ մենք դիտարկում, եւ փորձագետների անհրաժեշտությունը, հա, ողջունելի է, որ ներառված է նախագծում, որ պետք է նաեւ փորձագետները իրենց կարծիքան եւ ընտրությանը մասնակցեն ըստ էության, հա, իրենց որոշակական եզրակացության, բայց ըստ գործող առաջարկի, գործող նախագծի, դա ընդամենը, այսինքն դա պարտադիր պայման չէ, գրված է, որ ըստ անհրաժեշտության կարող են, հա, ներգրավվել, իսկ մենք կարծում ենք, որ պետք է այսպես թե այնպես ներգրավվեն, եւ ընդ որում դապլներ հենց միջազգային փորձագետներ, իսկ ըստ նախագծի պարզապես միջազգային կազմակերպությունների կողմից առաջադրված փորձագետների մասին է խոսքը, այսինքն դա կարող լինել ոչ միջազգային փորձագետներ ստացել։